Բժշկամը եւ էտալոնը ներկայացնում են բուրգերի առեղծվածը։ Ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Կյանքում ցանկացած մարդ պետք է ամեն հարցի վերաբերյալ փորձի գտնել մեկ պատասխան։ Քանի որ հատկապես այս տարի եւ անցած տարի այս կորոնավիրուս բլեֆով մարդիկ պետք է հասկանան, որ իրենց բոլոր բնագավառներում խափում են։ Իսկ ով է խափում, ես մենախոսություն կկարդամ, կարծես իրեն հետ զրուցելով, ով ձեզ խափում են։ Եվ այդպիսով անցնենք առաջ եւ դիտենք այս ամենը։ Ես եւ դու Արարիչ հայ ազգի կողմից ես կներկայանամ, իսկ աշխարհի նոր տիրակալը, որը մի քանի հազարամյակ տիրում է աշխարհին, խարդախաբար Եղիսաբեթ II-ը, որը հենց ինքն իրեն է նշանակել աշխարհի միասնյա տեր եւ միևնույն ժամանակ Աստված։ Նախորդ ֆիլմերը դիտելուց դուք պետք է հասկանաք, որ հայերի աստվածները դրանք եղել են գիտնականների կատարածները, աշխարհով մեկ տարածել եւ փորձեր կատարել տարբեր տեղեր մարդկանց փրկելու։ Իսկ հայերից գողանալով Եգիպտոսում այդ գրքերը Եղիսաբեթի նախնիներին թվաց, թե Աստվածը դա ամենավերին աստիճանն է, եւ այդպիսով ինքը իրեն հայտարարեց նաեւ Աստված, իբր ինքը երկնքում է։ Եվ ես ամբողջ կյանքում սկսեցի հետևել այս մարդու, նրա ընտանիքի արածը, քանի որ նրա ընտանիքը մոտ 237 անձնավորություններ, պապեր, թոռներ եւ այլն, հասկանում եք, նրանք են աշխարհը հսկում տարբեր մայր ցամաքներում, տարբեր երկրներում։ Եվ ես դու, այդպես մեր կյանքն ապրեցինք, ես եւ դու մեր կյանքը վատնեցինք։ Դու իմ կողմից Իսանից ստեղծված մարդկանց հալածելով եւ սպանելով, ես քո արարքները վերլուծելով։ Մարդիկ, ինչպես նախորդ ֆիլմում, բուրգերի մասին ֆիլմում, որը 4-5 մասից է բաղկացած, այդտեղ նշել եմ, թե ինչպես է մարդն առաջացել երկիր լուսին ճոճվելու, եկ արեգակը անցել է մեր ցիլկաթին համաստեղությունից վերին սինուսոիդի կետից հակառակ կողմը։ Այդ ժամանակ նրանք իրար վրա կրակելով, մոտենալով, հեռանալով եւ ճոճվելով, այդ երկու մոլորակներից, ինչպես կոնդենսատոր, այդ պլազմայից, հողից, ջրից, երկրի մթնոլորտից, այդ ամենից առաջացել է պլազմա, առաջացել է նաեւ մարդ արարածը, ինչպես նաեւ բնական բուսական ամբողջ աշխարհը։ Եթե կցանկանաք, դա մանրամասն կցուցադրվի։ Եվ ես անընդհատ հետևացել եմ այս անձնավորությանը, եթե խոսում ենք բոլորի համար պարզ լինի, հայ բոլոր արքայից արքա, արքա Աստված, գլխավոր Աստվածներ անունից ես եմ ներկայանում, այժմյան աշխարհի տիրոջ անունից եւ երկնքում բացակայող, որը չկա, Աստծո անունից, Եղիսաբեթ II-ը։ Եղիսաբեթին ասեմ, որ այնքան սխալ է ճշմարտությունից շեղվելը, քանի որ կան նաև խելացի մարդիկ, որոնք հասկանում են, որ ճշմարտությունը դա չէ։ Եթե մենք վերցնում ենք աշխարհի պատմությունը, ինչպես եվրոպացի
Հենց թե գոս անգլիացի մի քանի մեծամեսներ, ինչպես Ջորջ Բայրոնն է ասել, եթե մենք ուզում ենք խոսել աստվածների հետ, ապա միայն հայերեն կարող ենք խոսել. Աստվածների լեզուն դա հայերենն է. Եվ այսօր ամբողջ աշխարհում գերակշռող մասը եւ ստիպողաբար, քանի որ կոմպյուտերներ, նորագույն տեխնիկա բոլորը անգլերեն է, ամբողջ աշխարհը սովորում է անգլերեն, նա վերցել է դա հայերից, ինչպես առաջներում մարդիկ սովորում էին միայն հայերեն, որպեսզի կարողանան հասկանալ այդ ամենը. Երբ որ մենք դիտարկում ենք Եղիսաբեթի ներկայացրած պատմությունները մարդկության, ապա մենք տեսնում ենք փոքրիկ սպիտակ կետեր և նրան շուրջը սև մեծ անցքեր։ Դա այն սև անցքերն են, որտեղ նա չի կարողանում կեղծել, ներկայացնում է կտորներ, բայց հիմնականում թաքնված է ամբողջ համաշխարհային պատմության մեջ, որ հայերն են եղել աշխարհի արարիչ ազգը։ Արարիչ դա նշանակում է իսաններից, իսանները դրանք ոչ մարդ, ոչ կենդանի, այսինքն մարդ են, բայց չունեն ոչինչ մարդկային, նրանց դրանից դարձրել են մարդ, ինչպես են դարձրել, նրանց սովորեցնելով հողմշակել, սովորեցնելով խոսել, սովորեցնելով վարվել իրար հետ, սովորեցնելով ինչ պետք է ուտել, ինչ ոչ, ինչն է ամենակարևորը կյանքում, և այդպիսով նրանք կառուցել են մարդուն բոլոր աշխարհամասերում, այն 28-30 տեսակները, որոնք թափվել են երկնքից պլազմայի ձևով, նրանց բոլորին սովորեցրել են այդ ամենը։ Բացի դա, նաև հայերը նշում են, որ եղել են մարդիկ, որոնք դուրս է եկել իրենց էթնիկ սամաններից, էթնիկ հող, կոչվում է այն հողը, որի հողից, ջրից, լուսի երկիր ռմբակոծության ժամանակ առաջացել է մարդ արարածը, նույնպես կենդանիները։ Կենդանիները նույնպես չեն սիրում իրենց էթնիկ հողերը թողնել, բայց Եղիսաբեթը աշխարը ավիրեց, դարձրեց անապատ, դարձրեց ավերակ, և այսօր փորձում է մարդկանց համարակալել և աննասունի նման ասել, այսքան աննասուն պետք է մնա ինձ համար, այսքանին պետք է ոչնչացնենք։ Ինչու եմ այսօր ես ելույթ ունենում, ելույթ եմ ունենում նրա համար, որ աշխարին և Եղիսաբեթին ասեմ, դու արարիչ ազգին Եղիսաբեթ քո ամբողջ ցեղով ոչնչացրեցիր, թողնելով մի փոքրիկ 40,000 հողակտոր 30 տարվա վերջին տարիների ընթացքում, որից նույնպես 10,000-ը խլեցիր այս մեկ տարվա ընթացքում, և փորձում ես ամբողջությամբ ոչնչացնել արարիչ ազգին։ Այսինքն դու չունես ոչ մի սրբություն, և մարդիկ թող չսպասեն այն ղեկավարները երկրների, այն թագավորները, որ իրենց մի օր էլ Եղիսաբեթը նրան չի ոչնչացնելու, քանի որ արդեն նրանք էլ չեն իրեն պետք։ Կորոնավիրուսի ժամանակ մարդիկ հասկացան, որ ամբողջ երկրները միանգամից ընդունեցին Եղիսաբեթի հրամանը, և բոլորը սկսեցին դիմակներ կրել, և բոլորը սկսեցին ստիպել իրեն ժողովուրդներին ընդունել վակցինաներ, որը հենց իջեցնում է մարդկանց իմունային համակարգը, և մարդիկ սկսում են մահանալ։ Որը միջայլոց հենց Եղիսաբեթի հրահանգն է,
աշխարհում թողնել 1 միլիարդ մարդու չափ բնակչություն։ Մի ժամանակ ես զարմանում էի, որ Եղիսաբեթի հայրը, ոչնչացնելով երկրորդ համաշխարհային պատերազմը ստեղծելով աշխարհի մի մասը, երկրի բնակչությունը դարձրեց 3.5 միլիարդ մոտավորապես, իսկ Եղիսաբեթը ավելացեց եւ այսօր փորձում է ոչնչացնել 5-6 միլիարդ մարդ։ Եվ Եղիսաբեթի արդարացումը հենց այդտեղ է, եթե նա հորից հետո ասեր, որ ինքը աշխարհի տերն է եւ պետք է ամեն մի զույգ ծնի 1 կամ 2 երեխա, այսօր աշխարհը այդպիսի սարսափելի իրավիճակում չէր լինի եւ մարդիկ կասեին 3.5 միլիարդով կարող ենք ապրել, ինչու էս այդպիսի բան անում։ Դրա համար նա դարձրեց 6 միլիարդ եւ հիմա խոսում է 7-8 միլիարդից սուտ խոսելով եւ փորձում է ոչնչացնել մարդկության, այսինքն ամեն 8%-ից 7-ը պետք է մահանա, կամ 7%-ից 6-ը պետք է մահանա։ Եղիսաբեթի սխալները նաև այն էր, որ ես կարողացա գտնել, որ գիտության մեջ Եղիսաբեթը նույնպես խաբում է։ Իբր Նյուտոնի այս բանաձևը ձեզ տալով միայն սա եմ ներկայացնում, կարող եմ սև անցքերի մասին, կարող եմ ամբողջ տեզերքի, կարող եմ այս վերջերս ծյոմնայա էներգիա, ծյոմնայա մածերիա և այլն դրանց մասին խոսել, ինչի մասին ցանկանում եք։ Եվ ջախջախեմ բոլոր գիտնականներին, որոնք իբր գիտնական են։ Դուք միշտ վերցնում եք երկու մարմինների միջև, բայց ամենահասարակ մաթեմատիկոսը կհասկանար, որ այստեղ, եթե այստեղ քառակուս է, ապա այստեղ կա մի խարդավանք, սա սխալ է։ Նյուտոնը սա չի ստացել, սա Կեպլերի բանաձևը ձևափոխել են իրենց հարմար ձևով, ցույց տալով, որ ձգողական ուժը շատ փոքր է, դրա համար այստեղ էր քառակուսին մասնակցումը։ Իսկ եթե դուք վերցնում եք 3 մարմին, այսինքն այս արբանյակին երկիրը և լուսինը ձգեն այնպես, որ նրանց երկուսի ձգողական ուժերը լինեն հավասար, ապա սա պետք է գտնվի մի այնպիսի տեղ, որի արագությունը պետք է լինի 1-ը։ Իսկ երբ դուք կատարեք այդ հաշվարկը, որը կարող եմ նույնպես ներկայացնել ձեզ, դուք կտեսնեք, որ այս մարմինը, արբանյակը տեղափոխվում է ավելի շատ երկրի կողմը, և բացի դա ամբողջությամբ սխալ է ստացում ձեր կատարած հավասարումները, այսինքն ձգողականություն չկա։ Որպեսզի միանգամից չբացականչեք, թե կա, եթե մարմինը, այս բանաձևը վերցրած է, F-ը հավասար է M անգամ G, ազատ անկման հավասարում, այստեղ չեմ ներկայացնում, եթե մարմինը մենք բաց ենք թողնում, որը մոտենում է երկրին, մինչև չընկնի երկրին, ոչ մի ուշ գոյություն չունի, քանի որ մարմնի մասան, եթե կշերկ միացնենք, ցույց է տալիս 0, այսինքն չկա ձգողականություն, և ցանկացած ձևով դա կարող եմ ապացուցել, բայց այս ամենը թողնենք, և ես մեր իմացածը չեմ ներկայացնում, քանի ազգեր ցղեր կային սկզբում, այլ ներկայացնում եմ Եղիսաբեթի ներկայացրած, այստեղ պետք է լինեին նույնպես 2 ցեղատեսակ, քանի որ երբ մենք գնացել ենք, այստեղ եղել են 2 ցեղատեսակ, սրանից 57,000 տարի առաջ, այստեղ 3, Աֆրիկայում եղել է 5 տեսակ, ոչ թե 7 տեսակ, Եղիսաբեթը 7 է ներկայացնում, Եվրոպա կոչված մասում եղել են գերմանացիկ, անգլիացիկ, ֆրանսիացիկ, այստեղ եղել են ադիգեյները, եղել են ինգուշները, եղել են հնդկական մի քանի տեսակներ, չինական, կորեական և ճապոնական չի եղել, նաև եղել են պապուասները այստեղ և Ավստրալիա։
Ահայն ամենը ինչ եղել է մինչև սրանից 57,000 տարի առաջ. Կոնկրետ թվականը մի փոքր այս կողմ այն կողմ, քանի որ հաշվարկը եւ սկսել են կատարել, դրանից առաջ դեռ մարդիկ չեն կարողացել նույնիսկ հայերը հաշվեն կամ օրացույց կազմեն։ Իմիջալույց այստեղ շեշտեմ նաև Երիսաբեթի ստեղծված աստվածաշունչը։ Երիսաբեթը ոչ թե սկզբում կեղծեց աստվածաշունչը, որ նա իբր երեք տարբեր ազգերի մոտ կրյաների, փղերի և այլնի վրա և հարդ մակերևույթ է, այլև այստեղ նա ներկայացրեց անգլիական օրացույցը, ըստ որի Աբրահամը և այլն ապրել են մոտարապես 900, 960 և այլն այդքան տարիներ։ Այսինքն Եղիսաբեթի անգլիացիների ունեցած տվյալներով նրանք լուսնով են հաշվել, լուսնի փուլը, երբ որ նոր փուլ է սկսվում, դրանով են հաշվել օրացույցը, դրա համար այդտեղ Աբրահամ և այլն ունեցել են այդքան տարի, իրականում ոչ մի մարդ այդքան չի ապրել, ամենաշատ մարդը 240 տարի, ինչքան գիտեմ, որը ապրել է։ Ահա նույնպես Եղիսաբեթի կողմից մեկ սուտ, որը նա տարածում է։ Եվ այստեղ, եթե մենք դիտենք այս նախ իրական ազգերին, որոնք 22,000 տարուց ավելի կյանք ունեն, դրանք են միայն ազգեր կոչում, այսինքն իրականում սրանք են ազգ, իսկ մնացածը կան նորից ազգեր, որոնց հայերը ազգեր են համարում, դրանք օրինակ հայերը, ուրիշի չասեմ, դուրս է եկել և այստեղ կորել ընտանիքով կամ մի քանի տղամարդ մի քանիքին, և քանի որ չեն գտել ուր գնան, այստեղ սկսել են ապրել և արդեն ստեղծվել է մի նոր ազգ։ Եթե 22,000 տարի առաջ է, ապա դա նույնպես ազգ է։ Կամ օրինակ սրանք այստեղից եկել են այս մասը, սրանցից որևէ մեկը, և այստեղ կամ հեռացրել են այդ ցեղատեսակը, այդ ազգը իր անդամներից մի ընտանիքի հեռացել է, նրանք այստեղ արդեն նոր առաջացել են նոր ազգեր։ Իսկ Եղիսաբեթը սկսեց բուծել ինչպես հնդիկներին, այս մասում արդեն առաջացած ցեղատեսակներից կորածներին, կաչասերելով, բերեց և լցրեց այս ամբողջ տեղը, ինչպես նաև իրենք Ֆրանսիա, Գերմանիա, Անգլիա և մնացածը խաչասերվելով այստեղ մյուս իբր ազգեր և այլն։ Բայց դրանք բոլորը ցեղեր են, կամ եթե ճիշտը արտահայտվենք, դրանք ջորիներ են իրենցից ներկայացնում, քանի որ միակ ազգ իրենցից չեն ներկայացնում։ Կորոնավիրուսը Եղիսաբեթը ստեղծեց նրա համար, որ կորոնավիրուսը դա որպես պատճառ է, իբր նա կա և այնքան սարսափելի է, որպեսի մարդկանց սկսեն սրսկել վակցինա, դա միայն դրա համար է արված։ Կորոնավիրուսը վախեցնում է շատ հիմարների և ընկնում են քոտ թակարդը Եղիսաբեթ կամովի կամ ստիպողաբար սրսկվելով հատկապես ԱստրաԶենեկա, և չատնասնելով արդեն սկսում ես 0-ից մինչև 18 տարեկաններին, որոնց պաշտպանական իմունային համակարգը պաշտպանում է իրենց և մնացածներին։ Այսինքն Եղիսաբեթը սկզբում շեշտում էր, որ 50-ից թե 60-ից բարձր են միայն վատ ընդունում այդ հիվանդությունը և մահանում են, մարդիկ մտածեցին թոշակները
որպեսի չտան մարդկանց թոշակառուներին են վերացնում, բայց ես ու Եղիսաբեթը երկուս էլ լավ գիտենք, որ իրեն պետք է ոչ թե թոշակառուները, որովհետև այդ երկրներն են այդ գումարը տալիս թոշակառուներին, իրեն պետք է որպեսի նրանք, ովքեր ընդունակ են ումից երեխա ծնվի, այսինքն նրանք մահանան։ Եվ Եղիսաբեթը եւ ես իր այդ գաղտնիքը շատ լավ գիտենք երկուսել տիրապետում ենք իր այդ գաղտնիքին նույնպես։ Այժմ դիտարկենք երկու ժամանակներ, հայերի ժամանակ, եւ որ հայերի ժամանակ կառուցվեցին բուրգերը, սֆինքսը եւ այլ խոշորագույն կառույցներ, Բաբելոնը եւ այլն, եւ դիտարկենք Եղիսաբեթի պալատը, դարպասներ մետաղյա, զինվորներ կանգնած, իսկ այստեղ ոչ մի զինվոր, ոչ ոք կանգնած չի եղել, քանի որ հայերի տիրապետության ժամանակ ոչ թե հայերը աշխարհին ստիպում էին իրենց համար աշխատի, ինչպես Անգլիան է դա կատարել հենց իր առաջօրվանից, այլ հայերը սովորեցնում էին իսաններից դարձնելով մարդ և ամեն ինչ։ Օրինակի համար դուք կհարցնեք ինչը, ինչ է իրենից ներկայացնում այս ամբողջ համակարգը։ Եվ այսպես, եթե մենք դիտարկում ենք հինը, նորը, հինը եւ նորը, խնդրեմ դիտեք այս ամենը, վերջում կտամ սրա բացատրությունը։ Ահա տեսեք, թե ինչքան գեղեցիկ եւ այլ կառույցներ, որոնք փոքր կառույցներ են եղել այստեղ, Եղիսաբեթը ամբողջը ավիրեց, վերացրեց։ Որտեղ ցանկանում եք դիտեք, այդտեղ Եղիսաբեթը այդ ամենը վերացրել է, որքան հնարավոր է։ Իսկ մեծերը նա չվերացրեց, թողեց նրա համար, որպեսի հետագայում մասի, որ եղել են այլ ցիվիլիզացիաներ, որոնք մահացել են։ Այժմ բացատրեմ, սա Երևանի հրապարակն է։ Երևանի հրապարակում պատմության թանգարան, կառավարության շենք, մեկ հյուրանոց եւ այլն այդպիսի կառույցներ։ Բայց ինչ է եղել Հնադարյան այդ կառույցներում, ինչի համար են կառուցել։ Նաեւ Միացյալ Նահանգների Վաշինգտոնում Պուտինյան այս դարպասները եւ այլն թագուհու Եղիսաբեթի զորքը։ Եվ եթե մենք այս ամենը դիտարկում ենք օրինակ հենց այս նկարով, ինչ ենք մենք հասկանում։ 57,000 տարի, ինչպես նշեցի, մարդիկ չեն կարող երկիր մոլորակում ապրել, գոյատևել, գիտեք ինչի համար, քանի որ մարդկությանը հարկավոր էր պաշարներ, իսկ եթե նրանք միայն բնության ստեղծվածը օգտագործեին, ապա արագ այդ ամեն ինչը կվերջանար։ Այսինքն, որը այսօր ցանկացած երկրի համար գյուղատնտեսական արտադրանք ստեղծելը դա պահանջ է, այն ժամանակ նաև հայերը ստեղծել են գյուղատնտեսություն, այն բույսերը, այն ամենը, ինչը արդեն վայրուց անցնում է տնական եղանակների։ Միևնույն ժամանակ մարդիկ հիվանդացել են տարբեր հիվանդություններով, ինչպես նաև ծննդաբերություն եւ այլն, կոտրվածքներ եւ այլն, ապա պետք է նաև լիներ բժշկություն։ Քանի որ բուսական աշխարհը եւ կենդանական հարուստ է, ապա նրանք նաև ստեղծել են բժշկություն։ Առանց բժշկության չէր կարող երկիր մոլորակը այսքան երկար գոյատևել։ Դրա համար աշխարհը հայերին անվանել է արարիչ ազգ։
Հետագայում բացի դա նրանք այդ ամենը պետք է սովորեցնեին աշխարի բոլոր ինչպես ցուցադրեցի այդ ազգերին, որոնք թափվել են երկնքից եւ մի մասն էլ կորել կամ վտարվել են իրենց երկրներից։ Դրանց բոլորին պետք է սովորեցներ եւ դրա համար ինչ էր պետք։ Պետք էր կատարյալ մի լեզու, որով կարողանային հաղորդակցվել եւ հայտնվել մյուսներին, թե ինչպես հողը մշակել, ինչ նյութեր խառնել իրար, որբիսի ցանկացած հիվանդության դեպքում ինչպես բուժել եւ այլն։ Դրա համար նաեւ հայերը, ինչպես մենք գիտենք, մայիս աստվածը, աստված դա նշանակում է արքայի ծարքայի ասասները կատարող, որը ձեր իմացած հյուսիսային Ամերիկայի մայիս բույսից ստեղծեց կոկորոզը, ձեր այսօրվա իմացած եգիպտացորենը, եւ այդ մարդու անունը մնաց 5-րդ ամիսը համարյա բոլոր ազգերում, հայկական օրացույցի 12 ամիս 365 օր, որը 57,000 տարի առաջ եղել է 360 օր, եւ այդպիսով այդ մարդու անունը մնաց, ինչպես նաեւ կապտածաղկի ցարաֆային Ամերիկայում ստեղծեցին հայերը կարտոֆիլը, ինչպես նաեւ մեկ հատանի ցորենից ստեղծեցին ցորենի հասկը, ինչպես նաև բրինձը ինչպես աճեցնել, վայրի տեսակից ինչպես կատարել միգրացիա տնական ձևով եւ այլն։ Եվ այն մրգերը, բանջարեղենները, այն ուտեսները, որոնք այսօր դրված են ձեր սեղաններին, դրանց 70%-ը ստացել են հայերը տարբեր ճանապարներով։ Այդ ճանապարների մասին ես նշել եմ բուրգերում, եւ Ամերիկա, հարավային Ամերիկայում գտնվող այն հարթավայրերը, քարապատ, որը անգլիացիք ներկայացնում են, որ այլ մոլորակայիններ են եղել, դա եղել է հայ արծիվի համար, որը տվյալ բույսը բարձրացնելով վերև գցել է այնպես, ինչպես առաջին բույսերը մարդիկ են ընկել երկնքից, եւ այդպիսով ստեղծել մի նոր բուսատեսակ մարդկությունը աշխարհը փրկելու։ Բայց բացի դա, ինչի համար կարող էին ծառայել այսքան մեծ կառույցները, եւ հայերը ամբողջ աշխարհով մեկ գնալով կառուցում էին այս ամենը։ Իհարկե ոչ, հայերը միայն նախագծերն էին տանում եւ ասում էին, որ ձեզ համար պետք է կառուցենք այսպիսի բան։ Այդ ազգը, այդ մայրցամաքի մարդիկ բոլորը հավաքում էին եւ սիրաբար կատարում դա, որպեսզի ստանան մի կառույց, որտեղից կստանան իրենց կառավարումը, իրենց ապահովությունը, իրենց աշնանացան, գարնանացան բերքը, հիվանդության դեպքում կարող են այնտեղ մեկնել եւ բուժվել կամ այնտեղից բժիշկ կանչել, ցանկացած բան, տոնակատարություններ, եւ ինչպես ամեն մի քաղաք, ամեն մի երկիր ունի իր հրապարակը կամ մայրաքաղաքը, եւ սրանք ծառայել են հենց դրա համար։ Իսկ անգլիացիք ներկայացնում են, որ սրանք ծառայել են իբր որպես դամբարաններ, բայց դամբարաններ, եթե այսօր կառուցեին, այսօրվա մարդկանց գլուխը այնքան են անգլիացիք աղբով լսրել Եղիսաբեթը, որ նրանք միգուցե համաձայնվեին, բայց այդ ժամանակներում մարդիկ չէին համաձայնվի, որ մի մեծ կառույց կառուցեն եւ այդտեղ ինչ-որ մեկը թաղվեր։ Եվ եթե դուք գնաք Եգիպտոս կամ ցանկացած աշխարհի բուրգ փորձեք քանդել,
Ապա օրինակի համար Եգիպտոսում Եգիպտոսից պետք է զանգեն Անգլիա եւ Ամերիկա, որ այնտեղից ձեզ թույլ տան, որպեսզի դուք կարողանաք միայն տեսնել, դուք իրավունք չունեք ոչ մի քարի այնտեղ, ոչ մի որմնանկարի կպչել։ Իսկ եթե որևէ մեկը կասկածում է, ապա քանդեք բուրգերը եւ ցանկացած բուրգի, ցանկացած կառույցի հիմքում, ֆունդամենտում դուք կգտնեք հայկական բոլոր հետքերը եւ ապացույցները, որ դրանք կառուցվել են հայերի նախագծերով, տվյալ մասի մարդկանց բոլորի անխտիր աշխատասիրության, ճանասիրության շնորհիվ, քանի որ դրանով փրկվել են ազգերը, ցեղերը կործանումից, ոչնչացումից։ Ահա թե ինչ են հայերը ստեղծել այդ կառույցների նախագիծը եւ տվյալ երկրում, տվյալ երկրի մարդկանց հետ կառուցել. տոնակատարություններ, տոնախմբություններ, կանոններ, օրենքներ, գյուղատնտեսություն, ինչպես երկաթից կամ այլ գործիքներ ստանալ տարբեր մետաղներից, փայտից, ինչպես տուն կառուցել, ինչպես նորմալ մարդու նման տանը ապրել, գիր սովորել, ինչպես երեխաներին դաստիարակել, ինչպես կին տղամարդ իրար հետ ճիշտ հարաբերություն ունենան եւ այլն։ Դրա համար 5000 տարուց ավելի հայ կնոջ գենը չի փոխվել աշխարհում, ամեն ինչ փոխվել է բացի հայ կնոջ գենը, քանի որ հայերը ստեղծել են այդ ամենը։ Հայերը բացի դա նաև աշխարհին ապացուցեցին եւ տվեցին նա, որբիսի 7 պորտից հետո ամուսնանան, 7 սերնդից հետո։ Իսկ անգլիացի մուսուլմաններին նաև իրենց աղջիկների եւ Եվրոպայում տարբեր ազգերի ստիպում էին, որբիսի ազգականները իրեր հետ ամուսնանան, եւ որոշ երկրների չշեշտենք որտեղ, բոլորը դեռ լավ գիտեք, թագավորական ընտանիքները դարձան դեբիլներ։ Հայերս հասկացել ենք աշխարհի այս քարտեզը, Եղիսաբեթ, միգուցե մի քիչ ոչ նման սրան, բայց հասկացել ենք, որ սա մի մայր ցամաք է, սա մի այլ մայր ցամաք, սա մի սառը մայր ցամաք, սա մի մայր ցամաք է, սրան կտորներ, սա մի առելի մայր ցամաք է, սա առանձին մայր ցամաք է եւ այլն։ Այդպես հայերս շատ վաղուց հասկացել ենք, եւ հայերս գտնվել ենք այստեղ Աֆրիկա կոչվածի հյուսիսային ամբողջ մասում, քանի որ աֆրիկական ազգերը եղել են այստեղ, եղել ենք մեկ, որբիսի Եվրոպական, Անգլիա, Ֆրանսիա, Գերմանիա չներխուժեն, ոչնչացնեն, ինչպես ստրկացրեցին սևամորտներին, տանելով տարբեր երկրներ աշխատացնելով, ինչպես չինացիներին, ընդկացիներին եւ ամբողջ աշխարհին հայերին ոչնչացնելով։ Եվ աշխարհ այսպիսով հայերը բաժանել են մասերի, այս մասի համար եղել են միայն այսքանը, նրանք իմացել են, որ կա բարբարոսները, դուք ավելի ճիշտ Ֆրանսիա, Անգլիա, Գերմանիա, դրանից հետո Լեհաստան, սերբերը, հույները, որոնք արդեն առաջացել էին, նրանց առանձնացրեցին Ուրելյան լեռներով, որից հետո այստեղ ձեր իմացած թուրքերը, մոնղոլները, թաթարները եւ այլն, եւ այստեղ հայերը կառուցեցին նաեւ այս Պարիսպը, որբիսի սրանք հասկանան, որ սա մի մայր ցամաք է, այս վերևը մի այլ մայր ցամաք է, եւ նրանք իրավունք չունեն խախտելու իրենց ցամանները, ինչպես նաեւ այստեղ զորք էին դրել, որպիսի սրանք չկարողանան գալ այստեղ, որ հասկանային կային սրանք եւ նաեւ սրանք։ Եվ դու մի քանի տարվա մեջ երկու մայր ցամաք էթնիկ բնակիչներին ոչնչացրեցիր, ինչպես նաև այստեղ։ Այստեղ մեծամասամբ դուք եք անգլիացիք, եւ այստեղ դուք եք անգլիացիք, իսկ սրանք անմիջապես տվեցիք իսպանացիներին եւ պորտուգալացիներին, որ իտալացիք, ռուսները, շվեդ, նորվեգները եւ այլն չգնային այդտեղ։
Հաթե ինչպես էին մերոնք պաշտպանում, հայերս ինչպես էին պաշտպանում աշխարը, եւ եթե տեսնես բոլորի գեներում եւ հնդիկների եւ չինացիների եւ կորեացիների, որոնք հին ազգեր են, եւ ադիգեները եւ այստեղ նույնիսկ ձեզ, ինչու եք դուք անվանվում Բրիտանիա, դուք բրիտանացի չեք, դուք բրուտագործներ եք, ձեզ կործանումից փրկելու համար հայերը ստեղծեցին բրուտագործությունը, ձեզ համար սորոսեցին, եկած սորոսեցին, դրա համար ձեր ամբողջ կղզին կոչվում է բրիտանական բրուտ, բրուտագործների կղզի, եւ դա ձեզ դուր չեկա, որ ձեզ փրկեցին, դրա համար դուք այսօր արարիչ ազգին վերջնականապես ոչնչացնում եք։ Այսօր ես չեմ խոսում նրա համար, որ իմ ազգին, աշխարհի արարիչ ազգին անգլացի ոչնչացնում են, դա ավելի փոքր հարց է, քանի որ ամեն մի 78-83,000 տարին մեկ աշխարհում լինում է փոքր Արմագեդոն, վերանում է մարդկանց մեծ մասը, մնացածները կորցնում են հիշողությունը եւ սկսում են նորից կյանքը։ Եթե օրինակի համար հայերը, մաքուր հայերը այստեղ են, կամ այստեղ են, դրանք կվերանան միայն այստեղ, մեր իսկական էթնիկ հողում, եթե կան հայեր, նրանք կմնան, թուրքեր, ադրբեջանցիներ եւ այլն բոլորը կվերանան, ինչպես նաև անգլիացիք այստեղ կվերանան, ինչպես նաև այստեղ։ Դրա համար ես միշտ շեշտում եմ, ամենակարևորը էթնիկ հողն է եւ բոլորին պետք է տանել իրենց էթնիկ հողը, բացի դա աշխարհին սովորեցնել հայկական օրենքներով, որ բնական, բուսական եւ կենդանական աշխարհն էլ, ինչպես մարդը, ունեն իրենց իրավունքները, եւ օրինակի համար առուցի համար պետք է 10 քառակուսի կիլոմետր լինի, մարդկանց համար նույնպես 10, եւ կենդանական եւ մարդկային հարաբերությունները պետք է լինեն այնպես, որ մարդը չպետք է շահագործի եւ անցնի կենդանիների սահմանը։ Բացի դա, մենք իրավունք ունենք մարդիկս օգտագործելու երկրի հողային եւ հանածոնային բոլոր պաշարների մինչև 7%-ը, բայց դու այսօր արդեն երկիրը դարձրել ես ավերակ, Եղիսաբեթ, ճշմարտությունը այդպիսին է։ Ինչի հայերը ստեղծեցին հատկապես ձեզ համար հայտնի բուրգերը և չինական պարիսպը, դա անհրաժեշտություն էր, տոնահանդեսներ, տոներ, տոնավաճառների համար, որպեսզի նոր տեսակներ եւ մարդիկ շփվեն իրար հետ, եւ ինչպես նշեցի, մինչեւ 7 պորտը չամուսնանան այլ օտարի հետ, տեսնեն աղջիկ տղա իրար։ Գիտական կենտրոններ, ինչպես գիտենք, հայերը աստագիտության մեջ ամենաառաջնայինն են, եւ այլ գիտություններ, մաթեմատիկա եւ այլն, մետաղագործություն, հողագործություն եւ այլն, շտեմարաններ, բուսաբուժություն եւ դասընթացներ բուսական, օրենքների եւ պարտականությունների կենտրոններ, ինչպես նաեւ բուրգերը ծառայել են ինչպես GPS եւ մայր ցամաքի մուտք, մարդկության փրկատեղի։ Հենց այ պատճառը, որ հայը արարիչ ազգն է աշխարհի, Եղիսաբեթ, որը դու չես ցանկանում ընդունել։ Եվ նաև ձեզ համար հարց կլինի, բայց ինչու այսքան վերև նույնպես հայերը այդ երկրներում ստեղծեցին այդ շտեմարանները, այդ բուրգերը, քանի որ պետք էր նույնպես այնպիսի տեսակներ ստանալ և պահպանել, և միևնույն ժամանակ օրինակ պաղպաղակը, որը անգլացիք նորից կեղծում են, որ դուրս է եկել Չինաստանից, բայց այստեղ նաև Եղիսաբեթին մի հարց։ Եղիսաբեթ, եթե
Հայաստանի, հին իրական Հայաստանի կենտրոնը դիտարկում ես եւ աշխարհի Եվրոպայի միջին արևելքի Ասիայի տարբեր երկրներ, ապա բոլորում կան քարանձավներ, որոնք բոլորը միանում են հայկական լեռնաշխարհի հետ։ Ապա ինչպես են հայերը կատարել։ Այսինքն վարոդը եղել է շատ առաջ, ծծումբը եւ հայերը կարողացել են ստեղծել նաեւ պայթեցնելով գետնի տակ, ստեղծելով այդ թունելները միասել այդ կապը ունենալու համար, իմանալով հանդերձ, որ կան նաև քո տեսակները երկիր մոլորակում։ Եվ նաև ձեզ համար հարց կլինի, իսկ ինչու այսպիսի տեղերում։ Իսկ ձեզ ինչ է թվում, կենդանիները և ձկները կամ բուսական կենդանական աշխարհը այդքան բոլոր տեսակները կային սկզբում, իհարկե չկային, եւ պետք էր ստեղծվել նոր տեսակներ խաչասերելով եւ այն ձևերով, որոնց տիրապետում էին հայերը, եւ դրա համար մեկ կասկածի, եթե այսօր դուք գնաք ցանկացած երկրի անտառ, ապա դուք այնտեղ կտեսնեք այն ամենը, որ կարող եք գոյատևել միայն մի քանի ժամ կամ մի քանի օր, իսկ 52-57,000 տարի ապրելու համար պետք էր կառուցվել այս բուրգերը, այս ամենը, եւ նաեւ շնորհակալություն հայտնեին մարդիկ այն աստվածներին, այսինքն այն գիտնականներին, որոնք ստեղծել էին տարբեր բուսական, կենդանական կամ բժշկության մեջ կամ երկաթագործության և տարբեր արեսներում նույնիսկ շոր կարելու, շոր ստանալու թելից շոր և այլն, բամբակ մշակելու և այլն։ Չասեմ այն բոլորը, այն ամենը, ինչը դուք տեսնում եք։ Եթե դուք գնաք եգիպտական շուկա, ապա կտեսնեք այս ամենը։ Իսկ ձեզ ինչ է տվում, այս ամենը Եգիպտոսում աճում էր և վայրի տեսակից միանգամից անցավ տնական տեսակի, իհարկե ոչ, իհարկե դա ստացել են հայերը։ Եվ այս բոլոր մրգեր, բանջարեղեններ, այս տեսակները։ Եթե դուք գնաք Հնդկաստան, տեսնեք հնդկական բուրգերը և այլն, և գնաք հնդկական շուկա, տեսնեք այս ամենը, դուք կմտածեք, որ այս ամենը եղել է, իհարկե ոչ, իհարկե սրանց մեծ մասը տարբեր փորձերով ստացել են հայ գիտնականները և տվել աշխարհին։ Կամ եթե դուք գնում եք Չինաստան, նոր կառուցված չինական պարիսպում, Եղիսաբեթի նախնիների պատրաստած, ամբողջ պարիսպի մեջ մարդիկ են թաղված, իսկ հայերի հին պարիսպի մեջ ոչ մի մարդ չկա թաղված, այդ պարիսպը կառուցվել էր մայր ցամաքները իրարից ազատելու, քանի որ Եվրասիա կոչվածը, ես այսօր չեմ ասում հին անունները ինչ են, եթե պետլինի նաև Եղիսաբեթին դա ասեմ, եւ չմոռանամ ասել նաև չինական այս ամբողջը, եւ եթե դուք տեսնում եք այս ամբողջ մրգերը, բանջարեղենները եւ այլն, ապա դուք պետք է հասկանաք, որ այս ամենը չի եղել, այս ամենը ստեղծել է Արարիչ ազգը, եւ ստեղծել են այն ազգերը, որոնք նույնպես Արարիչ ազգին գնահատել են որպես Արարիչ ազգ։ Եվ եթե դուք դիտում եք նույնպես ձեր տանը գտնվող գյուղերում կամ քաղաքներում ընտանի կենդանիները, ձեզ ինչ է թվում, սրանք միանգամից եկել են մարդու կողքը կանգնել, իհարկե ոչ, այնքան փորձեր են կատարել, մինչև ստացել են ընտանի կենդանիները, որոնք պետք է ծառայեին մարդուն և մարդու հետ միասին ապրեին ծածկի տակ։ Եվ ամենակարևորը, ամեն տեսակի, օրինակի համար, եթե վերցնում ենք, կա վայրի և ճագար, և կա ընտանի,
խոսը նույնպես, հավը նույնպես, բադը նույնպես, շունը նույնպես, բայց եթե մենք վերցնում ենք կովը, ապա ընտանի կով և վայրի կով չկա։ Եվ ձեզ չի թվացել, որ հենց այս ամենն է ստեղծել Արարիչ ազգը, խաչասերելով տարբեր կենդանիների մինչև ստացել է իր ուզածը, որը տա բավարար քանակությամբ կաթ, ինչպես նաև ընտանի այծը։ Եվ որպեսի ձեզ համար հասկանալի լինի, գնացեք անտար, որտեղ մարդու ոտք չի դիպել։ Դուք այս ամենը չեք հանդիպի և մի քանի օրից դուք սովամահ կլինեք, եթե կենդանիներ և ուտելու բույսեր չկան։ Եվ սա է արարչագործությունը, և սա է Արարիչ ազգի լեզուն, որը աշխարհի ամենաճկուն և իրոք աստվածային լեզուն է, որը ունի 36 տառ, և միևնույն ժամանակ բոլոր հնչյունները, որոնք մարդը կարող է արտասանել, այդ ամենը կա։ Ինչի համար ես այսօր ելույթ ունեցա բուրգերի մասին, չինական պարիսպի, ոչ թե նրա համար, որ այսօր Արցախը Հայաստանից կտրեցին աշխար, հասեք փրկեք մեզ, ոչ, Եղիսաբեթը և ներսում Հայաստանում դրեց լկտի լրտեսներ, և դրսից դնելով սպիտակ ֆոսֆորով, և ռումբերի տակ ռմբակոծեց մի ազգի, որը ստեղծել էր իրոք աշխարը, փրկել աշխարը կործանումից։ Եղիսաբեթի գործն է ոչնչացնելը։ Եվ ձեզնից ոչ մեկը Եղիսաբեթին ոչ մի անգամ ոչ մի հարց չի տվել, որ Եղիսաբեթ, իզեթե մենք վերցնում ենք բոլոր կառույցները, այն կառույցները, որոնք իրենցից ներկայացնում են բուրգեր և այլն, հնագույն կառույցները, ապա բոլորի մեջ թաղվածները դրանք հայկական ծագում ունեն։ Հիմա դուք կասեք, ուրեմն ֆարաոնները եղել են հայեր։ Ոչ, դրանք եղել են հայ գիտնականներ, որը օրինակ Եգիպտոսում ստացել է մի բույս, և նրա մահից հետո հարգանքի նշան նա թաղվել է այդտեղ։ Դա է պատճառը, որ բոլոր հնագույն կառույցներում բոլոր զմրսված այդ մարդկանց մեծ մասը դրանք հայեր են։ Կան նաև չինացիներ, որոնք ստացել են, կան նաև հնդկացիներ, կան այլ ազգիներ, բայց մեծամասամբ դրանք եղել են հայերը։ Իսկ որ անգլացի եկան Եգիպտոս, ինչ էին նրանք կատարում։ Արդեն Եգիպտոսը և որտեղ բուրգեր կար, հսկում էին իրենք, և բոլոր այդ հոգևորականները, որոնք ծառայում էին, քրմերը, նրանք, որ չերևա, որ նրանք հյուսիսի ձեկած ազգ են, բոլորի գլուխը ածլած էր և սուրմային օգտագործում աչկերին, որ չերևար, որ նրանք տեղացի չեն։ Այդ էր պատճառը, և տարբեր հիմարություններ հորինելով, և եթե ձեզ հետաքրքիր է ամենամեծ Քեոպսի բուրգում այդքան մեծ քարեր ինչպես են բերել, խնդրեմ, կարող եմ ես դա ցուցադրել և նորից բուրգը կառուցել 20 տարում համապատասխան մարդկանց հետ, օգտագործելով այն ամեն գործիքները, որոնք ունեցել են այդ ժամանակ այդ երկրներում, և որոնք իրենց հետ տարել են հայերը։ Ես այսօր ելույթ եմ ունենում ոչ թե նրա համար, որ մեզ հայերիս լրիվ բնաջնջել է և բերել աշխարի ամենասրիկած ցեղատեսակին, թուրքերին և ազերի կոչվածներին մեր էթնիկ հողը, այլ նրա համար, որ Եղիսաբեթը դա կատարելով չհանգստացավ, նաև հայերի ստեղծած, Իսանից մարդ ստեղծած բոլոր ազգերին ցեղերին նա այսօր համարակալում է և ոչնչացնում,
թողնելով այնքան ոչխարներ, համարակալված, չիպակալված, որոնք իրեն պետք են։ Հասկացեք մարդիկ, եթե դուք իրականությանը նայեիք իրական աչքերով և փորձեիք կյանքում միշտ ճշմարտություն ունենալ, այսօր չէիք հասնի Եղիսաբեթի այսքան կատարած սրիկայություններին և մարդկության այս բոլոր 3 միլիոն տարիների ընթացքում 33 անգամ կործանվել է 34-րդն է սա, և 34-րդը ամենասարսափելին է վերջի մի քանի հազար տարում, երբ որ Եղիսաբեթը նստեց կահին իր ընտանիք բարեկամների հետ միասին։ Ոչ մի Բիլ Գեյթս և ոչ մի միլիարդատեր բանկիր չկա, բոլորը դա Եղիսաբեթն է և Եղիսաբեթն է ստիպում, և հասկացեք, ցանկացած ձեր երկրի նախագահը, պրեզիդենտ կոչվածը և մնացածը, բոլորը դրանք ծաղրացուներ են Եղիսաբեթի առաջ և ծառայում են Եղիսաբեթին։ Պետք է մարդկությունը տեր կանգնի իր իրավունքին, որ Իսանից մարդ է դարել և հայը իրեն դարձնելով մարդ, նա իրավունք չունի նորից դառնալու Իսան և համարակալվի։ Այսքանը։